Գուգարաս թեմի առաջնորդ Տերհովնան եպիսկոպոս Հակոբյանի ծննդյան 45-ամյակի արթիվ Սուրբ Գրիգոր Նարեկացի առաջնորդանիստ մայր եկեղեցու հանդիսությունների սրահում էին հավաքվել Գուգարաս թեմի հոգևոր դասը, առաջնորդարանի պաշտոնեությունը, մարզային և քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ և մշակութային գործիչներ։ Շնորհավորելով թեմակալ առաջնորդին Հոբելյանի արթիվ, Լոռու մարզպետ Արամ Խաչատրյանը բարձր գնահատեց նրա ներդրումը մարզի հոգևոր մշակույթի զարգացման, քրիստոնեական դաստիարակության, ազգային ավանդույթների պահպանման գործում։ Մաղթում եմ ձեզ քաջառողջություն, տոկունություն, արևշատություն և մեծ եռանդ ձեր ստանձնած անձնվեր և աստվածահաջող գործը շարունակելու համար, նշված էր մարզպետի առաջնորդին ուղղված շնորհավորական ուղերձում։ Ելույթ ունեցող արվեստի գործիչները որդիական խոնարհությամբ ջերմորեն շնորհավորեցին սրբազան հորը ծննդյան տարեդարձի արթիվ, լորեցիներին հատուկ անմիջականությամբ փորձեցին փոխանցել այս կարճ ժամանակահատվածում Հովնան սրբազանի մարդու և հովվի հանդեպ ձևավորված պատկառանքը, սերը, վստահությունն ու հոգևոր կապվածությունը։ Միջոցառմանը Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Ռուբեն Ասատրյանի ղեկավարությամբ հանդես եկան նաև Վանաձորի կամերային նվագախումբը և կամերային երգչախումբը։ Լիաննա Չիչակյան, Լիլիթ Յոլչյան, Եկեղեցական Կյանքում։